Ինչ կարելի է ուտել, եկեք ես ձեզ լավ գաղափար տամ, միասին հավաքենք այսենց ափսեի մեջ bowl, շատ համով կլինի։ Սկզբից ավելացնում ենք ափսեի մեջ խաշած բրինձ, այս անգամ կլոր բրինձ եմ վերցրել, ու մինչև հիմա կան մարդիկ, որ մտածում են, որ բրինձը չաղացնում է, բրինձը չի չաղացնում, չաղացնում է իրան սխալ օգտագործելը ու չափից շատ օգտագործել։ Այսքան բրինձ ենք վերցնում, ավելացնում ենք հավի կրծքամիս, ես իրան պատրաստել եմ մի փոքր ձետով, կարմիր բիբար ու աղ եմ ավելացրել, այսքան։ Հետո ավելացնում ենք աղցան, չինական կաղամբից եմ պատրաստել և հունական յոգուրտով։ Լցնում ենք աղցան, այսենց։ Ավելացնում ենք ավոկադո, եթե սիրում եք, եթե չեք սիրում, ոյ, եթե չեք սիրում, կարող առանց ավոկադո, կարող եք վարունգ ավելացնել։ Ավելացնում ենք կուջուտի սերմեր, մի փոքր, եթե սիրում եք ու աղը քիչ եք արել ճաշի մեջ, կարող եք սոյայի սոուս ավելացնել մի փոքր։ Եվ այսպես սոուս էլ եմ վերցրել, տերիակի։ Էդ էլ ցանկության դեպքում կարող եք ավելացրել bowl-ի վրա։ Ասենց, շատ համով է, մի փոքր քաղցրություն է տալիս։ Ու այսպես համով, շատ ախորժալի ու շատ օգտակար ճաշ կարող եք վայելել հանգիստ 3 ժամ կպահի։ Շատ համով է։ Փորձեք։ Շատ համով է։ Ում որ գնաս սրճարան, սենց bowl կարժենա 3000, 4000 դրամ։ Բոմբա։